Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, այսօր եկեք խոսենք այդ մասին ծրագրի հյուրը, կլինիկական, բժշկական հոգեբան, նեյրոլինգվիստ Միհրդատ Մադաթյանն է։ Նրա հետ քննարկելու ենք թերարժեքության բարդույթի, 21-րդ դարի դեպրեսիաների, հաջողության հասնելու հնարավորության, այսօրվա քաղաքական իրավիճակի, ինչպես նաև հոգեբանության ոլորտի վերաբերյալ հիմնահարցերի մասին։ Ինչպես միշտ, ձեզ համար կաշխատի Ելենա Չոբանյանը։ Բարև ձեզ, պարոն Մադաթյան, ձեր անձնական կլինիկայում ընդունում եք Հայաստան Հանրապետության քաղաքացիներին։ Ինչով են գանգատվում, հիմնականում ինչ հարցով են ձեզ դիմում։ Կենտրոնը բավականին մեծ է, մենք ոչ միայն քաղաքացիների ընդունում ենք, այլև տարբեր այլ հոգեբանական գործառույթներով ենք զբաղվում, սկսած հոգեբանական ռեկրուտմենտի մասից, հա, վերջացրած իհարկե կլինիկաներ առած եւ քաղաքականությունը եւ մնացած բոլոր ֆունկցիաները այսօր կենտրոնը կատարում է։ Բողոքների մասով կլինիկայի մենք ունենք լավ եւ մանկական հոգեբաններ, ովքեր այստեղ երեխաների խնդիրներին լուծում, որոնք շատ տարբեր են լինում, սկսած կոմունիկացիոն խնդիրներից վերջացրած աուտիզմներ եւ իհարկե մեծերն են գալիս, ուղղակի առանձնացնել որոշակի խնդիր չեմ կարողանա, որովհետև ամենատարբեր խնդիրներով են դիմում։ Երբ որ խնդիրը հասնում է այն շեմին, որ ինքը խանգարում է, փչացնում է կյանքի որակը, դիմում է մեզ։ Նևրոզների մասով, որովհետև Հայաստանի Հանրապետությունում շատ տարածված է։ Նևրոզներով են դիմում, ընտանեկան կոնֆլիկտներով են դիմում, դիմում են ամենատարբեր խնդիրներով, դեպրեսիվ ինչ-որ էպիզոդներով են դիմում, և հասկացել է անպատրության հարցերով են դիմում, դες ասել կոնկրետ, որ ունենք առանձնացված խնդիրներ, որոնք որ եւ այլ կարեւորում ենք կամ ինչ ենք անում, հասկացել այդպիսի բան գոյություն չունի։ Ամենատարբեր խնդիրներով դիմում ենք, ունենք արեստաբաժան մասնակիցների թիմ, ամենակարևորը բացարձակ պահվում է կոնֆիդենցիալությունը եւ պրոֆեսիոնալությունը, անկախ մեր դիրքորոշումից, անկախ ամեն ինչից, մեզ դիմում են բոլոր բանակներից, բոլոր տարիքային խմբերից, հասկանալով, որ դա խնդիրներ չի առաջացնելու իրենց համար։ Հոգեբանությունը սովորաբար մենք ինչ ենք անում, չէ՞, ամենտեղ փորձում ենք հոգեբանության մասին խոսել, ամենտեղ խոսում ենք եւ այլն, բայց ինքը իրականում առկա է բոլոր ոլորտների մեջ։ Եվ մենք այսօր փորձել ենք բոլոր ոլորտները ներառել, ու մեզ մոտ կարծես թե ստացվել է, ոչ, ու իհարկե ոչ բոլոր ոլորտներն ու ռազմական ոլորտը չենք ներառել եւ այլն, բայց ունենք ուսուցման կենտրոն, որտեղ տրեյնինգներ են լինում բավականին հագեցած ռիթմերով, ունենք անձնային աճի կենտրոններ, ընտանեկան կարգավորման բաներ էլի, հա, անձնային աճի ցիկլեր, որը բավականին լավ տեղի է ունենում։ Միջազգային ասպարեզում յուրաքանչյուր ընկերություն մեծ ուշադրություն է դարձնում իրենց աշխատողների մասով։ Ինչպես հասկանանք, ունենք այս կամային հոգեբանական խնդիրը, ի՞նչ սիմպտոմներ պետք է ունենք, ախտանշաններ։ Ենթադրենք, վերցնենք դեպրեսիան, որը շատ տարածված է Միացյալ Նահանգներում եւս։ Նրանք նույնիսկ օգտագործում են դեղնաբեր, հոգեբուժներին են դիմում։ Հայաստանում որքան է այդ խորացած այդ խնդիրը։ Աշխարհի խնդիր է, սա Հայաստանին առանձնացնելու չի, ամբողջ աշխարհում էլ դեպրեսիան այսօր թիվ 1 խանգարող օղակն է հանդիսանում, եւ իր տարածվածությունով անցել է, ասենք, սիրտանոթային հիվանդություններին կամ մնացած բոլոր հիվանդություններին։ Տարեկան ռակուրսով ամենամեծ վնասը ամերիկյան բյուջեին հասցնում է հենց դեպրեսիան, եւ մեզ մոտ դա բացառություն չի, մեզ մոտ էլ դեպրեսիան բավական տարածված է, եւ այդ դեպքերում դիմում են մեզ, փորձում ենք ինչով կարող ենք օգտակար լինել, երբ որ հասկանում ենք, որ դա արդեն դարել է բժշկական պաթոլոգիա, ուղղորդում ենք համապատասխան մասնագետին։ Բայց չէ՞ որ դեպրեսիվ մարդը ինքը դժվարությամբ է առաջ գնում, որոշումներ կայացնում, ով է բերում իրեն։ Ունենում է հարազատներ, բարեկամներ, բերելու խնդիր չկա, մեզ մոտ ոչ մեկի չեն բերում, իրեն պետք է բացատրեն, ու ինքը իր կամքով հոգեբանի մոտ գալու առաջի սկզբունքը դա իր կամքով այցելել։ Լինում են դեպքեր, համակցում եք հոգեբանությունը, ձեր օգնությունը հոգեբուժի։ Միանշանակ, իհարկե, մենք ակտիվ համագործակցում ենք բոլոր տեսակի բժիշկների հետ, որտեղ հոգեբանական խնդիրներ լինում են նաև աղեստամոքսային խնդիրների դեպքում, և նեվրոլոգ
լոգիկ, հա, նյարդաբանական խնդիրների դեպքում եւ մնացած բոլոր անցած տարի մենք սպոնսեր էինք երիտասարդ բժշկների կոնֆերանսին, ելույթներ ունեցանք, այնտեղ օնկոհիվանդությունների մասով էր մեր բանը, որը նույնպես համագործակցում ենք, անպայման համագործակցում ենք, ու միայն կարծում եմ, որ այդ համագործակցությունն է բերում արդյունավետության, հա, որտեվ մեծամտությունը, որ միայն ես կկարողանամ խնդիրը լուծել, երբեք չի բերելու ոչ բժշկի կողմից, ոչ հոգեբանի կողմից։ Բայց հաշվի առնելով մեր հայ քաղաքացու եկամուտը, հաշվի առնելով դա, ինչպես կարելի է տեղավորվել այս ամենի մեջ։ Չի խոչընդոտ հանդիսանում հոգեբանին դիմելու, որտեղ նախ Հայաստանում հոգեբանի ծառայությունները ամենալայն սոցիալական սպեկտրով են ներկայացված եւ կարելի է հոգեբանի դիմել շատ ավելի ցածր գներով եւ այլն։ Երկրորդը, հոգեբանի խորհրդատվության գները շատ չեն տարբերվում բժիշկների խորհրդատվության գներից եւ ուղղակի այստեղ կոնցեպտը պետք է հասկանալ, որ հոգեբանական խնդիրը նույնպես պաթոլոգիա է, որը նույնպես փչացնում է կյանքի որակը, ոչ թե իգնորանալ ու բժշկին այցելել, վճարել այդ գումարը, համարել, որ դա հիմնավորված է, իսկ հոգեբանն ասել դե լավ, թող մնա հետո։ Հիմնականում նույնիս բժշկի չեն գնում մարդիկ, մտածելով չգնացողը չի էլ գալի հոգեբանի։ Սա արդեն ընդհանուր կուլտուրայի մասին է խոսքը, ոչ թե կոնկրետ հոգեբանական խնդիրների ու պաթոլոգիաների։ Համենայն դեպս, եթե մարդը որոշեց այնուամենայնիվ այցելել, բայց հարուստ չէ, կան որոշակի հնարավորություններ սովորական քաղաքացու համար, ֆինանսական հնարավորություններ, պետությունը որևէ կերպ աջակցում է։ Ինչի, պետությունը ոչ չի աջակցում։ Այս դեպքում համենայն դեպս ես այդ աջակցության մասին տեղյակ չեմ, այսպես ասեմ։ Չկան պետպատվերները, միայն վերաբերում են բարդ իրավատություններին։ Հա, մեր կենտրոնի վրա պետպատվերները չի տարածվում, ասենք ասեմ, ու որքան գիտեմ, չունենք պետպատվեր հոգեբանության հետ կապված, որքան ես տեղյակ եմ։ Բայց ամեն դեպքում, չգիտես ինչի, հոգեբանի հայացառայությունները բոբո ձևի ներկայացվում է, որ դրանք շատ թանկ են, շատ անհասանելի են, չէ, այդպես չի, իրանք շատ հասանելի են։ Մենք այսօր ունենք մի քանի հազար դրամից սկսած, հա, հոգեբանական կոնսուլտացիայով զբաղվողների։ Իհարկե, արհեստավորության մակարդակները տարբեր են, բնականաբար, բայց այնպես չի, որ այդ մարդիկ գրագետ չեն ու այդ մարդիկ լավ գործը չեն կարողանա ուղղորդել ու ավելի լավ է դիմել այդ տարբերակով, հա, այսպես ասեմ, քան չդիմել ու մնալ խնդիրների հետ։ Գուցե մտավախություն կա սովորական քաղաքացու մոտ, որ լավ, այս անգամ եթե ես գնում եմ, զոհաբերում եմ, վճարում եմ որոշակի գումար, բացահայտում ենք մեր հոգեկան աշխարհը, մեր խնդիրները, վախենում են, որ ավելի շատ բան բացահայտվի ու երկարատև լինի բուժումը։ Հետո չկողանան տակից դուրս գալ։ Երկարատևությունը կապված է խնդրի հետ, անձի հետ, անձի ճկունության հետ եւ այլ գաղափարների հետ։ Այս ոչ մի հոգեբան, այնպես ինչպես ոչ մի բժիշկ չի կարողանա ասի, ինչքան ժամանակահատված հետո, հա, եւ այլն, որտեղ բժիշկն է, երբ որ շփվում է մարդու հետ, մենք կարող ենք հասկանալ, որ մենք մեքենա չենք սարքում, դա կարբյուրատոր չի, որ մենք հստակ հասկանանք ինչ կանենք։ Ամեն մարդ ունի իր օրգանիզմը, իր մտածելակերպը, իր դիմադրողականությունը, իր մոտեցումները աշխարհին, եւ բնականաբար նույն պաթոլոգիան տարբեր մարդկանց մոտ տարբեր ձևի կարող է կարգավորվել։ Բայց ես համոզված եմ, ու երևի կլինեն հոգեբանների մեջ էլ անպարտաճանաչ մարդիկ, կամ ասենք մի փոքր բաներ, ոնց որ բոլոր ոլորտներում, բայց խնդիրների ոչ մեկը երևի թե չի ձգում, որ ինչ-որ խնդիր լուծի, որտեղ այսօրվա դրությամբ աշխատող մասնագետ ինել է հետաքրքիր այդ խնդրի լուծումը ստանալ և հաջույք ստանալ դրանից, որ խնդիրը վերջապես լուծվեց։ Եթե անհրաժեշտություն ա գտե մասնագետը, որ 5 հանդիպում պետք է լինի, ուրեմն 5 հանդիպումն է անհրաժեշտ, հա, այստեղ խնդիրը այդպես է։ Մեկ, երկրորդը, հոգեբանի հետ խորհրդատվության ժամանակ միշտ ու կարող ես ընդհատել խորհրդատվությունը կամանական պահին, երբ ուզես։ Եվ երրորդը, հոգեբանի խորհրդատվության ամենակարևոր գործոնը դա գաղտնիության ապահովումն է, կոնֆիդենցիալությունը։ Եվ 25 տարի ես աշխատում եմ բազմաթիվ մարդիկ են եկել ինձ մոտ տարբեր ոլորտների, տարբեր սոցիալական ստատուսների, տարբեր ճանաչվածության աստիճանի, այս կենտրոնից ոչ մի ինֆորմացիա երբեք դուրս չի եկել, ու սա ամենակարևոր գործոններից մեկ։ Ինչպես հասկանանք, ունենք դեպրեսիա թե ոչ։ Դեպրեսիան չափողականության սանդղակներ ունի, բավականին դասական, այստեղ կա կոգնիտիվ հոգեբանության մեջ չափողականության սանդրակներ, բերքի սանդրակը եւ այլն, որը չափվում է, բայց ընդհանուր առմամբ դա քրոնիկ տրամադրության անկումն է, որը որ հա ուղեկցում է մարդուն, հա, որոշակի անգեդոնյան, հա, ասենք ցանկությունների
պասիվությունը, ուտելու հետ կապված որոշակի խանգարումներ, ախորժակի բացակայություն եւ այլն, այս ամեն ինչի քնի խանգարումներ պարտադիր հա ուղեկցում են դեպրեսիայի ընթացքում, հումորի բացակայություն, սա համարմեկ ցուցանիշներից մեկն է, որ մենք ասում ենք, հա, մարդը հումորը սկսում է կորցնել դեպրեսիայի ժամանակ։ Իսկ պանիկա, երբ որ տագնապի մեջ է մարդը, դեպրեսիան ուղեկցվում է տագնապով, բայց չի կարելի ասել, որ բոլոր տագնապները ուղեկցվում են դեպրեսիայով, հա, այսինքն դեպրեսիան ուղեկցվում է տագնապով, բայց այդպես որ նայենք, դեպրեսիան շատ բաներով, դեպրեսիան դնում է դիմակավորված ու հաճախ մարդիկ տարբեր մարմնական խնդիրներով դիմում են ընդհանուր պրոֆիլային հիվանդանոց, իրականում չունենալով այդ խնդիրները, բայց իրականում ունենալով դեպրեսիա, որը թաքնված է այդ դիմակի տակ, դա կլինի սանուսարիքային, դա կլինի սիտանոթային, դա կլինի այլ միջավայրը։ Որովհետեւ բժիշկները ասում են, գուցե խնդիր ունի տվյալ անձը վահանագեղձի հետ, առաջինը միած սոմատիկ այդ ամբողջ հետազոտությունը անենք, նոր անցնենք հոգեբանի։ Հա, այդպիսի բան կա, որ միշտ բժիշկներին գերադասում են, ու այստեղ էլ բժիշկները փորձում են լուծել ոչ թե պատճառը, այլ փորձում են լուծել արտահայտումները, ու այդ արտահայտումները լուծելը միևնույն է պատճառը չի վերանում, ու մարդիկ շարունակաբար փոխում են մի մարմնական հիվանդությունը մյուս մարմնական հիվանդության, ու տենց շարունակաբար ինչ-որ վիճակ կա, դեսի սիտա, գնաց, բուժվեց, ինչ-որ սենց եւ այլեւայլ, հա, լուծվեց ինչ-որ բաներ, մեկ է սկսում է ոդկա, մեկ է ստամոքսը, մեկ է գլուխը, մեկ է եւ այլեւայլ բան։ Իրականում սրա տակ նույնպես կարա թաքնված լինի, շոմսում բոլոր դեպքերում ակնհայտ, բայց կարա թաքնված լինի դեպրեսիվ էլեմենտ, ու այդ դեպրեսիվ էլեմենտը բերի այդ ամեն ինչին, ու որ դեպրեսիվ էլեմենտը վերացնում ես, այդ մարմնական արտահայտումները վերանում։ Համաձայն եք այն մտքի հետ, որ ֆարմակոլոգիա կամ բժշկական համակարգը նպաստում է հենց այս բուժման ձևերին, այսինքն չվերացնենք պատճառները, այլ զբաղվենք հետևանքներով։ Չէ, համաձայն չեմ, ասեմ ինչի, որովհետև շատ հիվանդությունների դեպքում, հա, եւ նույնիսկ եթե դեպրեսիայի արկայության դեպքում մենք ունենում ենք դիմակի այնպիսի արտահայտում, որ ֆարմակոլոգիական բուժումը անհրաժեշտ է դառնում եւ օրգանը ախտահարվում է, ու մենք այդ օրգանը ամեն դեպքում բուժել պետք է։ Բայց ես համաձայն եմ նաեւ այն մտքի հետ, որ այդ ֆարմակոլոգիական բուժման հետ միասին հոգեբանի աշխատանքը անհրաժեշտ է, այլ ինչ անում են ամբողջ աշխարհում, ընդունված է, որ բոլոր ընդհանուր սոմատիկ հիվանդանոցներում կան հոգեբաններ, եւ նույնիսկ վիրահատական միջամտությունից առաջ, հետո հոգեբանները ակտիվ մասնակցում են ունենում, ու սա բերում է շատ լավ արդյունքներ։ Ուղղակի հաշվի առնելով, որ հոգեբանությունը Հայաստանում երիտասարդ այս ուղղությամբ, ասենք կլինիկական հոգեբանություն, երիտասարդ գիտություն է, ասենց ասենք, հա, ու երիտասարդ մասնագիտություն է, դեռևս ժամանակ է պետք, որպեսզի ընդհանուր մեր օրակարգի մեջ սա մտնի որպես անհրաժեշտ գործ։ Մինչև անցնենք օնկոլոգիական կլինիկային, որտեղ շատ մուտանտյուններ կան, այդ հարցով զբաղվում էի, հա, մայրս այնտեղ էր, արդյոք դեպրեսիան բերում է օնկոլոգիական խնդիրների։ Գիտեք, այդպիսի վիճակագրություն կա, որ դեպրեսիվ վիճակները բերում էին օնկոլոգիական խնդիրներ։ Սա հին վիճակագրությունն է, որտեղ ժամանակին հունական եւ ռոմեական բժիշկները օնկոլոգիկ հիվանդությունները նկարագրել են որ մաղձից առաջացող հիվանդություն է։ Նո, իհարկե դա գործոն կարող է որպես հանդիսանա, բայց ասել որ հենց դեպրեսիայից է գալիս, այդպես չի։ Բայց այն որ օնկոլոգական հիվանդության առկայության ժամանակ շատ կարևոր է մարդու դրամադրվածությունը եւ բուժման նկատմամբ եւ հիվանդությունը ընդունելու նկատմամբ, որտեղ ախտորոշումից հետո մարդը սկսում է անցնել փուլերով, դա հերկման փուլեր կան այնտեղ, հա, վերջում արդեն ընդունման փուլեր կան, հա, նույնը բժշկի հետ համագործակցության շրջանում այստեղ փուլերի մենք սկսում ենք կամ համագործակցել բժշկի հետ կամ չհամագործակցել, դեղորայքը ընդունելուց մենք այդ դեղորայքը ընդունում ենք որպես բուժիչ կամ որպես ուղղակի, դե հիմա ասել եմ պտի խմեմ, հավատում ենք ինքներս մեր ուժերին, թե չենք հավատում, թե ուղղակի ամբողջ պատասխանատվությունը դրել ենք բուժող բժշկի վրա։ Այս ամենը շատ կարևոր դեր է խաղում օնկոլոգիայի բուժման գործընթացում, ու սա ասում են նույնիսկ օնկոլոգները, ու բարձրաձայն նույնիսկ մեր հայ օնկոլոգները, որ հոգեբանի աշխատանքի դեպքում մենք օնկոլոգիական հիվանդությունների դեպքում շատ ավելի լավ արդյունքներ ենք ունենում նույն դեղորայքի կիրառման ժամանակ։
Բայց ասել, որ օնկոլոգիական հիվանդությունների պատճառը դեպրեսիան է, չէ, այդպես չի։ Ոչ էլ սիրտանոթային խնդիրների։ Միանշանակ ոչինչ գոյություն չունի։ Միգուցե դեպքեր կան, որտեղ հա, բայց սա տենց չի։ Սիրտանոթային խնդիրների պատճառ կարողանի խոլեստերինի, բարձր մակարդակը, հա, տրիգլիցերիդների եւ այլ եւ այլ լիքը, բաներ, որը որը։ Որովհետեւ տրամադրությունը միանգամից ազդում է սոմատիկ հիվանդությունների է բերում։ Ավաճակ կարող է հանդիսանալ, եկեք անհրաժեշտ եւ բավարար պայմանները, հա, իրանից տարբերակ ենք, հա, դեպրեսիան անհրաժեշտ պայման չի օնկոլոգիայի առաջացման դեպքում, հա, բայց բավարար պայման։ Իսկ ինչ այլ հոգեկան հիվանդությունները կարող են վերել սոմատիկ հիվանդությունների։ Հոգեկան, տեսեք, սրանք իր այլ չախկապակցված են, ու դուք հիմա հարց տալիս եք հավի ու ձվի պատմություն, որն է սկիզբը, սա աբսոլյուտ հետաքրքիր չի, որովհետև որն է սկիզբից մենք չենք կարող հասկանալ։ Իսկ այն, որ մարմինն ու հոգին դրանք մի ամբողջություն են, սա բոլորիս համար հասկանալի է եւ կամայական տեղ, եթե մարմնի վրա մենք ունենում ենք խնդիր, հոգու վրա ենք ունենում խնդիր, հոգու վրա ունենում ենք խնդիր, մարմնի վրա ենք ունենում խնդիր։ Հիմա որն է եղել առաջնային տվյալ դեպքում, ես չգիտեմ, ու անկեղծ ասած հետաքրքիր է չի լինում, հա, այստեղ հետաքրքիր է, որպեսի բուժումը իրականացվի տանդեմով, այսինքն հոգին, մարմինը իրար հետ բուժում ստանան։ Բայց չէ՞ որ բացահայտում եք, թե որն է պատճառը եղել, նաև բժշկի պարտականությունը, թե ինքն որն է պատճառը։ Չէ, այս դեպքում է բացահայտեցինք, որ սա է պատճառը, բայց ինչի՞ անգամ մյուս դեպքում դա նույնն է լինելու։ Օգտավետությունը ճիշտ լինում է, երբ որ անկախ պատճառից մենք վերցնում ենք եւ հոգին, եւ մարմինը բուժում ենք, դա կլինի սիրտանոթային, դա կլինի անպտղություն, դա կլինի չգիտեմ ինչ ուզում եք վերցնել, որտեղ կամարական ատամի ցավի դեպքում մենք ունենում ենք վատ տրամադրություն, տրամադրությունը փոխում է, այսինքն մարմնից մենք ունենում ենք նաև հոգու խնդիրներ։ Հիմա որից որը առաջացավ, ինչքան ճգնաժամ ենք ունեցել, ոնց է եղել, դա տրավմատիկ է եղել, դա իմունիտետի հետ կապված խնդիրներ է, օքեյ, սա հասկանալի է, ինչ կապված է բժշկական մասով, բժշկներին հետաքրքիր է, իրենք խորանում են, իրենք հասնում են իրենց պատճառաբանությանը։ Մունձերի հոգեբաններն է հետաքրքիր խորանում, ասում ենք իրենց պատճառաբանության, որ բոլոր խնդիրները գալիս են մանկությունից եւ մենք ունենում ենք որոշակի խնդիրներ, իհարկե հոգեբանական նույնպես։ Բայց երբ որ այս երկու մասնագետները սկսում են միասին առանց իրար նեղացնելու, առանց իրար հաշվին ինքնակայանալու օգտակարություն ցուցաբերել այս այցելուի մոտ, մենք ունենում ենք ավելի երկար կյանք, ավելի լավ բուժում, ավելի լավ դեղերի ազդեցություն եւ այլ եւ այլ բան։ Այսին հավատքը վստահություն է։ Իսկ հասկացամտությունը կարելի է դիտարկել հոգեկան հիվանդության ինչ որ մի կողմ։ Եթե շատ սուր է հասկացամտությունը, կան այնպիսի գաղափարներ, որոնք կարելի է դիտարկել հոգեկան հոգեբանական խնդիրներ։ Հոգեբանական խնդիր դառնում է կամայական բան, երբ որ ինքը նորմայից ավելի շատ է, եւ հոգեբանական խնդիր մենք ձևավորում ենք այն դեպքում, երբ որ դա փչացնում է կյանքի ոլորտը։ Ուրեմն արդեն կա հոգեբանական խնդիր։ Եվ դիմացինին եւ քեզ։ Այստեղ հիմնականում հոգեբանական խնդիրը վերաբերվում է ինքդ քեզ, որովհետեւ դիմացինին փչացնելուն մենք չենք կարող ասել, որ այս մարդը ունի հոգեբանական խնդիր, ու այս մարդը չի կարող գալ, որովհետեւ դիմացինը ինչի՞ պիտի փչանա։ Բնավորությունների եւ տարբեր սկզբունքների տարբերություն կա, գուցե նույն կենցաղում նույն մարդիկ նույն անդամները տան տարբեր են եւ խանգարում են։ Կա այսպիսի մի կոնցեպտ, ինձ ոչ ոք չի կարող խանգարել։ Այ ինձ ոչ ոք չի կարող խանգարել, եթե ինձ խանգարում են, ուրեմն ես ունեմ խնդիր, ես ա խնդիրը, այսինքն եթե ինչ-որ մեկի բնավորությունը ինձ խանգարում է, այդ իմ խնդիրն է, այդ իրա խնդիրը չի, իսկ ամենավատ բանը նա է, որ մենք լոգուս կոնտրոլը ուղում ենք դեպի դուրս, ու մեր կամայական խնդիրների կամ չգիտեմ անհաջողությունների հաջողությունների դեպքում մենք փորձում ենք գտնել ինչ-որ մեղավորներ, կապ չունի, եթե դիմացին ինձ խանդում է, մեղավորը ես եմ, ինքը չի, խնդիրը իմն է։ Ինչո՞վ, ես եմ դերթել դրան։ Եթե անպայման, ուրեմն հարաբերությունների մեջ, եթե խանդի մասն ենք խոսում, ուրեմն հարաբերությունների մեջ կա պակաս, կա կայացման խնդիր, կա լիքը-լիքը ուրիշ խնդիրներ, որը բերում է իր այդ արտահայտմանը։ Մեղավորը ես եմ, որովհետև ես եմ տեսնում դրա բացական արդյունքը, ուրեմն խնդիրը իմն է, ու ես պիտի լուծեմ։ Ինքը չի տեսնում այդ արդյունքը, ուրեմն խնդիրը իրանը չի, երբ որ ինքը կտեսնի, խնդիրը կդառնա իրանը։ Հոգեբանական խնդիրն է, որ ես եմ զգում ոչ թե դիմացինի մոտ, այլ ինքսին։ Շատ դեպքերում Հայաստանում շատ կոնֆլիկտներ կան ընտանիքներում, սերունդների պարակտում կա, իրար ուղղակի չեն հասկանում, մեծերը փոքրերի հետ, տատիկները թոռների հետ, հաճախ կոնֆլիկտային հարաբերությունների մեջ են լինում շատ-շատ ընտանիքներում, չեմ խոսում ամուսինների միջև։ Այդ դեպքում ինչ անեն, ինչպես լուծել, իհարկե շատ տարբեր են հարաբերությունները, տարբեր են դեպքերը, ես ընդհանուր հարց եմ տալիս,
Բայց փորձենք մեկ օրինակով կամ ըստ վիճակագրության։ Չէ, չեն կարողանա, որտեվ իրոք դեպքերը տարբեր են, իրոք հնարավոր չի տալ, չկա ոչ հոգեբանության, ոչ բժշկության մեջ մի բանալի, որով կարելի է բոլոր խնդիրները լուծել։ Ես եմ իմ կյանքի տերը, ես եմ իմ կոնֆլիկտի տերը, ես եմ իմ ամենչի տերը։ Կոնֆլիկտը երկ կողմանի է լինում, կոնֆլիկտը ունի երկու կողմ, մի կողմանի, մի հոգին չի կարողանա կոնֆլիկտ դրսևորել։ Ինչպես նաև պատերազմ։ Այո, այո, կոնֆլիկտ է դա։ Եթե ես կոնֆլիկտի կողմ չեմ հանդիսանում, դիմացինը կիսուր կլինի, հարց կլինի, ինչ կլինի, հասկացել ինքը կոնֆլիկտ չի կարողանա անել։ Այսինքն կոնֆլիկտը ձևավորում է, երբ որ ես էլ եմ ուզում այդ կոնֆլիկտը, ու ես հավասարաչափ մտնում եմ կոնֆլիկտային զոնա։ Բայց կա համբերության նիշ, չէ՞։ Եթե առաջինը դրդում է, երկրորդը։ Ինչ համբերություն ասացի, ինչ բանա, ընդհանրապես այդ ինչ բանա։ Դու կարո՞ղ ես բացատրել ինչ բանա։ Ես չեմ հասկանում այդ բանը։ Ես չեմ համբերում երբեք։ Ու չունեմ տես նիշ ու չեմ հասկանում այդ ինչ բանա, իմ համար կամ կոմֆորտ է, կամ դիսկոմֆորտ է, եթե դիսկոմֆորտ է, այդ խնդիրը լուծում եմ։ Իսկ եթե մեկ օգնի գիտակցում, բարձր գիտակցություն ունի, իսկ մյուսը ընդհանրապես չի։ Այդ ժամանակ կոնֆլիկտ չի ձևավորվում, չի կարող կոնֆլիկտ ձևավորվել։ Կոնֆլիկտը առաջացել է երկու կողմերի տարբեր սուբյեկտիվ, հակառակ սուբյեկտիվ պատկերացումների շնորհիվ։ Իսկ եթե ինձ համար գերարժեք է կոնֆլիկտի լուծում, ես կարող եմ ինձ սուբյեկտիվ պատկերացումները փոխել, վերաբերմունքս փոխել, վարվելակերպս փոխելու կոնֆլիկտը կգտնեմ։ Եթե այդ կոնֆլիկտը ինձ ասեմ, բայց մենք այդ ժամանակ ասում ենք, թող քեզ ավելի շատ մեղրի, քան ինձ ու դու փոխվի։ Նայել ասում են, թող քեզ ավելի շատ մեղրի, քան ինձ։ Որտեղ հարմարեցնել իրեն։ Հետո վերջում բողոքում ասում են կոնֆլիկտ կա, կոնֆլիկտ չի կարա լինի։ Եթե մարդը ադեկվատ է, եթե մարդը ինքնաբավ է, եթե մարդը ճիշտ ապրում իր կյանքը հոգեբանորեն, նա չի կարող կոնֆլիկտ ունենա, ոչ մի միջադեպ դեպքում։ Հատկապես որ տարիքից կարելի է հոգեբանին դիմել։ Դիմում են մեզ 18-ից ցածր, օրինակ 3 տարեկանից դիմում են, այո։ Օրինակ ինչ խնդիրներով հայտնի։ Ամենա տարբեր, սկսած վարքային խնդիրներից, կոմունիկացիայի խնդիրներից, մտավոր խնդիրներից եւ այլն։ Մեր զրույցը կլինիկական հոգեբան նեյրոլինգվիստ Միհրդատ Մաթաթյանի հետ կշարունակենք անմիջապես կարճատև դադարից հետո։ Մնացեք մեզ հետ։